խնդիրները, եւ եթե մենք նայենք հայկական տեսանկյունից, այսինքն մենք մեր շահը նայենք, վերջ վերջո Իրանը մեծ պետություն է եւ ինքը իր շահն ունի, բայց մեր տեսակետից, հայության տեսակետից շատ վտանգավոր է, որ եթե Իրանը գնա դեպի ներքին պատերազմ, քան որ Իրանի պառակտումը, մասնատումը կամ ներքին պատերազմի սկսելը շատ ուժեղ հարված է լինելու Հայաստանի ազգային անվտանգությանը, շատ ուժեղ։ Եւ մենք ունենալու ենք լուրջ խնդիր։ Մենք այսօր որպես պետություն դրված ենք սեղանի վրա եւ մեզանով խաղում են։ Եւ որոշ չափով այդ խաղերը ձախողվում է շնորհիվ Իրանի։ Ճիշտ է, 44-օրյա պատերազմի, 2020 թվականի պատերազմի ընթացքում Իրանի այն ժամանակվա կառավարությունը իրեն ճիշտ չպահեց եւ մասամբ օգնեց Ադրբեջանին, բայց այսօր մեզ համար կարևոր է, որ Իրանը կարողանա իր ամբողջականությունը պահպանի եւ չտրոհվի եւ չգնա դեպի քայքայման։